Ինչա ցերխոսքի մեջ անդրադարձակ որ իսլամացած հայեր հա գամ թրկացած հայերը ասենք որ արդեն իսլամական գրոնք իրենց մեջ ընդգրկած են եւ արդեն սկսած են ագոստերտը ստանալ եւ գարթալ դարբեր դեղեր դարբեր միջավայրերում մեջ թիվեր կան որ գդարածվին որ այսօր դեգուս Թուրքիա մեջ կա 1 միլիոնի ավելի հայեր որ իսլամացած են արդյոք այս դերեկությունները փաստված են թե բարձրապես խոսքեր են Այսուհետ փաստված քիդական ոյևը դվյալ մչիգա մեր церկի մեջ ոյևը հայ պատմականն ոյևը թուրք կամոդար պատմականը այս ուղությամբ աշխատությունը մասնավոր չէ դարած զանազան քրկերու մեջ դերեկություններ գնան քաղել ես քիչ մանոր վրա կի ուսումնասիրած եմ բայց որ կան գտեսնամ երկրի մեջ ապրելով գտեսնամ որ քիչ չէ այդ տիպը քիչ չէ բայց որ կան է չեմ գիտեր այդ 1 միլիոն տիպը հիշենք որ ոչ թե ժամանակին 1 միլիոն իսլամացած են հիմա անոնց թորնիկները եւ իրենց սերունդը նոր սերունդները դերևս այդ ավելիալ եթե ինձ ասնեք ավելի որ դե Գարտ մտեղեր գիշվի 150000 ավելի միայն մանուկներ եւ բզդիկ աղջիկներ արդեն մնացած են զանազան գամ առնված են թուրքընդանիկներ ու քյուրդընդանիկներ ոմե մասնավոր հապարանած հետո զանազան քյուղեր եւ հարյուրավոր քյուղեր ուղագի որբեսի իրենց կյանքը բրգեն ուղագի իսլամացած են այդ ժամանակ անոն կալկան Եթե հիմա նայես անոնց տիպը շատ է, եթե ինձ արցնես ոչ թե 1 միլիոն, մի քանի միլիոն, ես կխորեմ որ գա եւ սա ասեմ որ ցեզի վերջերս սա վերջին դասի դարբանտածքին փոփոխություն մը գա այդ երկրի մեջ ոչ թե ամենուն քո բայց բոլոր Թուրքիա ընդհանրության մեջ սկսված այդ հարցի մասին խոսվի։ Զանազան անցերգելան, գխոստովանին, գքրեն իրենց թե մայրը, մեծ մայրը, հայեր, սայեր, նայեր, եւ այլն ցելով, քիրկեր գրադրագեն։ Գելլան մեջտե գխոսին, ես գխորիմ որ ժամանակին դասը դարի վերջ սա հարցը ավելի բարձրացած եւ գարձեք որ մենք իբր հայեր երկրակունթի վրա պատրաստ ենք ընդունելու մի քանի միլիոն թուրք իսլամացած հայեր որ հբարդլան իրենց հայկականությամբ եւ հբարդլան իրենց հավատքով եւ ահա ասեք ու կա հարց մայստեր որ մենք հայերս միշտ կսենք եթե հայես քրիստոնյա ես բայց պիտի փաթաթվի եւ գենթածում դասադարին ավելի առաջ կփաթաթի որ մեզ թիվով ոչ քրիստոնյա հայեր միշտեր պիտի կան եւ իրենց հբարդությունը հայերով սա ասեմ նախ եւ առաջ ասկլալը դարբեր բանը բեդուտինը լալը դարբեր բանը Եթե ասկես, միայն ասկես, տուն գրնաս բապանողական թիրք գրավել, ասկությունից զանազան փաներով արդայդել, նախատասություններով արդայդել, որոնց մե մեկն է քրիստոնեությունը։ Եվ իրանքալ գունենաս, քրիստոնյա հայ գրնաս կոչել։ Բայց հիմա ասկ չենք միայն մենք, նույնադեմ բեդություն ենք։ Եվ ասկլալը բեդություն բարձրանալ, եթե ինձ արցնես, զողություններ գուզի։ Զիջողություններ գսե եւ նոր նախատասություններ գսե գբահան չէ ուրեմն խոսքի մտքի խղճի ազատություն պիտի դաս քու երկրիդ մեջ եթե բեդություն ես եւ անոր մեջի ինչու չէ մարդիկ ալ եթե ելլան ես մուսլման եմ հայ եմ բայց մուսլման եմ եթե ասեն չեմ գիտեր անոն որքան պիտի ընդունին բայց այո հարցում է թե հայ ժողովուրդը անոնց որքան պիտի ընդունի բայց ես կխորիմ որ եթե բեդություն ենք եւ միայն ասք չենք ալ բադրաս պետք է ըլլանք գարկ մը զողություններ իմ դեսագետի մեջ մենք հայերս երբեք հաջորդ 10 20 30 տարի մասին չենք մտածել միշտ ուր որ գանք այդտեղ եւ նրա մասին կմտածենք ուր հաց հունգած հասկացողության բայց Քանի որ արդեն ինչպես ասեցի, եւ արդեն pedagogություն ունենք, արդեն ասկությունը անտին հիմա մի դարբեր իրավիճակի մեջ ենք եւ շատ հարցեր մեր արջեւիկի կան, արդյոք բիդի հասնի այդ օրը, որ մենք ավելի ընթլայնի մեր մտածելակերպը։
Լավ բարմ կորզածեցիր, որ ավակայի մասին չեն խոսիր։ Ինչու ավակայի մասին շատ չեն խոսիր, որովհետև մենք բավական անցյալի շղթայված ենք, ադոր համար չենք մնալ խոսիր։ Որ կամ որ անցյալի այսպես շղթայված պիտի մնանք, ավակայի մասին ավելի քիչ պիտի կարենանք։ Եվ այսօր ես կխոսեմ, որ հայ աշխարհի ամենակարևոր բագասն է իր ինքնության առաջին քիզին վրա չպարսացնել ավական։ Այսօր ինքնության առաջին քիզին վրա գա միայն անցյալը, անցյալի առավելությունները, անցյալի պատմությունը, եւ սա կնշանակի արդեն պահպանողական թիրք։ Իսկ այսօր եթե ավակայի մասին մենք ավական առաջին քիզին վրա եթե չբերենք, այնուհետեւ ես կխորիմ, որ բեդություն ենք, այսեք հիմա անոր համար պետք է բերենք, եթե բեդություն չլայինք, միայն ասկ մնայինք, ես ագխորեի, որ անցյալը, մեր անցյալը առաջին քիզի վրա միշ պետք է մնա, քանի որ մեզի ադիգա բիդի բահպանե։ Բայց ես կխորիմ, որ եթե չգարենանք ադիգա անել, մեր անցյալը, որ մեզի բահեց մինչև այսօր, իբ խարիսկ եղավ մեզի համար, որպեսզի չգործվինք, չմեռնինք, բայց եթե այսպես շարունակենք միայն անցյալը մեր բարիսպոլ լալովուն թունելու, ես կխորիմ, որ անցյալը գրնա մեր պանդը թարնա։